Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարով եք եկել մեր համար, պարոն Փաշինյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր թոռնիկները սպասում են ձեր նվերին։ Հաճույքով։ Լեոնարդն ուր է, հա։ Հաճույքով։ Լեոնարդ։ Լեոնարդ, էլի։ Մի հատ էլ նկարվենք։ Էլի։ Էլի։ Էս էլ քեզ։ Էս էլ քեզ։ Կանգնենք մի հատ արագ նկարենք։ Այս էլ կայնեք։ Մամ, իմ հեռախոսով։ Բարև ձեզ, պարոն Բարև Փաշինյան։ ձեզ։ Պարոն Փաշինյան, Մի վայրկյան նկարում։ Միլենա, նայ մամային շուշու։ Ապրես, Շատ ես եմ շնորհակալ։ Պարոն Փաշինյան։ Էստեղ տեղ չկա, գնանք կանգնենք, ժողովուրդը չթրջվեն։ Կա, նավեսով տեղ կա։ Պարոն Համեցեք։ Փաշինյան, ես ճիշտն ասած նպաստի համար եմ եկել դիմել ձեզ։ Ունեմ խնդիրով բալիկ, հա, ամուսինս էլ ա խնդիրով։ Իմ մոր տան գույքը հարկի պատճառով իմ երեխու նպաստը կտրել են։ Հույս տղա կամ չեմ մի հատ տեսնեք։ Բայց հիմա սենց ոտքի վրա չենք կարող։ Ախպորս է կտակ։ Հա, Ախր, գիտեք, բանը, նախարարը ստեղ է, այսա կասենք կմոտենա։ 18 հատ նամակ է, առաջ չափազանցում եմ։ Դաժե ժամը լրատվական են իմ խնդիրով Բայց խնդիրը գիտեք որն է, չափանիշներ կան։ Լեոնարդ, թղված, երեխեք, երեխեք։ Ասենք իմ երեխեն մեղավոր է, որ ես իմ մոր տան, Հիմա ասենք սեփական։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Հարությունյան։ Տիկին, հա։ Ախր, պարոն Եթե ազատած չենք թրջվի, գնանք այնտեղ։ Պարոն Փաշինյան, ասենք, Ես դեմ չեմ, դեմ չեմ։ Ասենք նպաստ չկա։ Ես դեմ չեմ։ Տեսա իմ տղան։ Ես դեմ չեմ, բայց չափանիշ կա։ Բարև եղբայր։ Իմ տղան է։ Բարև։ Մի րոպե, մի հատ քարտեզ տվեք։ Բարև ձեզ, մի վայրկյան, մի վայրկյան։ Էս քեզ, մի հատ թխվածք տվեք։ Ասում եմ մի քանի դեպք կա։ Հա, ես բայց մի քանի Պետք չի, պետք չի դա։ Պետք չի։ Հայ, Ձեզ շատ ենք սիրում, պարոն Փաշինյան։ Ես էլ ձեզ, ես էլ ձեզ։ Եկեք ժողովուրդ ջան, էս անձրևին նենց անենք, չթրջվեք դուք, էլի։ Որտեղ կա նավեսով տեղ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նա քարտեզ, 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 Շատ շնորհակալ քարտեզ։ Ահա, սենց լավ ժողովուրդ ջան, սենց նենց չեմ հասցնում։ Քարտեզ, ում քարտեզ, նկարվել, քարտեզ և նկարվել։ Ժողովուրդ, բայց սենց կթրջվեք։ Երեխեք, կթրջվեք, սենց ոնց անենք, տեղ կա։ Դուք անձրև եք, խաղաղություն եք բերել մեզ։ Ծառերի տակ էլ կթրջվեն։ Որտեղ կա, որ չեք թրջվի։ Էս երեխեքը կթրջվեն, սենց չի լինի։ Թխվածք, թխվածք, թխվածք։ Երեխեք, վերցրեք։ Էլի թխված մի քանի հատ տուր։ Երեխեք։ Ո՞վ մտնենք ներս համայնքապետարան։ Չէ, հարմար չի, համայնքապետարանը։ Գնաց բանը։ Բարև եղբայր։ Հա, իհարկե։ Բարև ձեզ։ Երեխեք, դուք կիմանաք, որտեղ տեղ կա, որ գնանք չթրջվենք։ Կանգ առում, կանգ առում։ Կանգ առը պուճուր կլինի։ Լավ, գնանք, գնանք, նկարվենք, քայլելով նկարվենք, քայլելով նկարվենք։ Լևոն, էս են մյուս խմբի մեջ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Դուք ոնց եք։ Նկարվում եք։ Կարենք ձեր հետ նկարվել։ Հա, իհարկե, երեխեք ջան։ Եկեք, եկեք։ Մի րոպե քարտեզ տամ, նկարվենք։ Հա, եղբայր։ Հա, եղբայր։ Լավ, եղբայր ջան, լավ, շնորհակալ եմ։ Ես որ տղան եմ։ Որը։ Եմ որ ընդունեցիր քո մոտ։ Շնորհակալ եմ, ուրախ եմ։ Իհարկե, եղբայր։ Շնորհակալություն։ Երեխեք, թրջվում եք, թրջվում եք, սենց չեղավ, սենց չեղավ։ Տեղ չկա, որ կարանք չթրջվենք։ Երեխեքը չթրջվեն։ Որտեղ կարանք գոնե երեխեքին տեղավորենք, երեխեքը չթրջվեն։ Բարև ձեզ։ Լավ, եղբայր։ Տեղ չկա տենց։ Բարև ձեզ։ Էլի քարտեզ։ Բարև ձեզ, բարև եղբայր։ Ուզում էի նկարվել, չէ՞ դու։ Քարտեզ։ Տվել եմ ես, 4 հատ տվել եմ։ Նկարվենք, նկարվենք, նկարվենք։ Բայց իսկապես տեղ չկա, որտեղ դե կտրվի անձրևը, ուրեմն ավելի լավ է։ Երեխեքը կթրջվեն։ Մեծերով կդիմանաք, բայց երեխեքը կթր... Մռուչ ջան, քեզ տվի, չէ՞ քարտեզ։ Նկարվեցիր էլ։ Ահա։ Չկա տեղ, որ երեխեքը չթրջվեն, բարև ձեզ։ Հա? Դե գնանք, հաջա։ Եկեք, եղբայր, եկեք, եկեք, եկեք։ Բայց դուք հենց նկարվում եք, գնացեք տուն արդեն, որ չթրջվեք։ Թխված։ Շնորհակալություն։ Եղավ, նկարվում ենք ու գնում ենք միանգամից տուն, որ չթրջվենք։ Չնկարվեցինք։ Բա եկեք։ Էլի։ Ում չտվեցի, թխվածքում չտվեցի։ Շնորհակալություն։ Դե արագ, երեխեք, նկարվում ենք, գնում եք տուն։ Հա, քարտեզ, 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 քարտեզ։ Բարև ձեզ։ Էս քեզ, մի հատ էլ տուր։ Ահա։ Երեխեք, արագ նկարում ենք, գնացեք տուն, որ ահա։ Մերսի շատ։ Ո՞վ է հաջորդ նկարվողը։ Ո՞վ է հաջորդ նկար, քեզ տվել եմ քարտեզ, բա ձեն հանի, բա թխված տվել եմ, բա ձեն հանի։ Լեոնարդ։ Մի րոպե։ Ինչ հաստա գիտես, բանը շորը։ Էս էլ քեզ։ Էս էլ քեզ։ Էս էլ քեզ։ Հա, իհարկե, եղբայր։ Էս էլ քարտեզն էլ, մի րոպե, մի րոպե։ Ահա։ Քարտեզը քեզ էլ։ Ո՞վ է նկարվում։ Ով քարտեզ ունի, ով քարտեզ ունի, նա է նկարվում։ Ով որ չունի, սպասում է, քարտեզը տալիս ենք, նոր է նկարվում։ Դե նենց արա երևա։ Ահա։ Դե գնա տուն չմրսես։ Երեքում քարտեզ, հա։ Հա, եղբայր, էս։ Էլ եթե կարելի է նկարվել։ Մի հատ եկեք նկարվենք էլի, պարոն։ Մերսի շատ։ Հա, եղբայր ջան։ Հա, կտրվում է անձրևը, բայց ավելի ճիշտ թուլացավ։ Էս է, նկարվել։ Լեոնարդ, պահի պատրաստ։ Հա, եղբայր ջան, հա։ Լավ, դու ոնց ես։ Ապրես, ապրես, որ լավ ես։ Պետքա լավ լինես։ Ահա, էս։ Մարութիկ ջան։ Էս քեզ։ Քարտեզն էլ սենց անենք։ Ընկավ, ընկավ այդ բանը։ Ինչը։ Ահա, հիմա նկարվեցինք։ Հաջորդ ո՞վ է։ Քարտեզ, Գնայեք, քարտեզ։ Ռուբ ջան։ Դե վերջ, հա։ Որից։ Ահա, իստանց տվել եմ։ Չէ, ինձ ես Էս կողմ։ Ահա։ Կարող եք նկարել։ Հա, ջան։ Հա, եղբայր։ Հետո ո՞վ է զանգում։ Պապա։ Պապա, սպասի, ասա, նկարում ենք, ժամանակ չկա, հետո կխոսակ։ Հա, ջան։ Պարոն վարչապետ։ Բարև։ Լուսանկարվենք էլի Լեոնարդը։ Ահա։ Տվել է քարտեզ ձեզ։ Հաստա կուրտկեն ուղղակի չի։ Փորձեմ կպցնեմ, լավ։ Փորձեմ կպցնեմ։ Չէ, հաստա, եղբայր։ Հա, չէ, կպավ։ Կպավ։ Լեոնարդ ջան, նկարի։ Ահա։ Լավ եղեք, ստես։ Լավ եղեք։ Բարև։ Հա, իհարկե։ Իհարկե, եղբայր։ Վայ։ Օպա։ Շնորհակալություն։ Մի րոպե։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Քարտեզ, Լեոնարդ։ Եղբայր, վերցրու ես։ Հա, ջան։ Հա, ջան։ Պարոն Փաշինյան, մի րոպե նկարվենք։ Ես ձեզ քարտեզ տվեցի։ Վերցրեք դե։ Մհեր, արի Մհեր Մհեր ջան։ Մհեր ջան, նկարի, Մհեր, ուր ես։ Մհեր, ես քեզ։ Նայեք, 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 նայեք։ Լավ է։ Ուժեղ կմնաք, հետ մենք ձեզ հետ ենք։ Շնորհակալ եմ շատ, Բոլորը։ շնորհակալ եմ, այո։ Նկարվենք, եղբայր, նկարվենք։ Մի րոպե քարտեզ տամ։ Մտնի կարի։ Քարտեզ տամ, նկար։ Բարև, եղբայր։ Լեոնարդ։ Մի րոպե։ Էս ինչ մեդալ ունես։ Երաժշտությունից քարտեզ էլ։ Մի վայրկյան։ Որը։ Ահա, հիմա նկարվեցինք։ Ո՞վ է հաջորդը, ո՞վ է նկարվում։ Արի, եղբայր։ Էս, էս քեզ։ Մերսի։ Էս էլ քեզ։ Մերսի շատ։ Հաջորդը ո՞վ է։ Ո՞վ է հաջորդը։ Գնացեք, ես կնկարեմ։ Ո՞վ է հաջորդը։ Էս քեզ։ Շնորհակալություն։ Ո՞վ է նկարում, ո՞վ է նկարում։ Պարզ է ով է նկարվում, իսկ թե ով է նկարում դեռ պարզ չի։ Ահա։ Հաջորդը։ Էս ձեզ։ Հաջորդը։ Էս ձեզ։ Երրորդն էլ լավ ձեզ հետ։ Ո՞վ է նկարում։ Ահա, ո՞վ է նկարվում։ Ահա, քեզ տվել եմ։ Այո։ Ահա։ Ահա։ Ո՞վ է նկարվում։ Էս քեզ։ Էսա երեխեք ջան, հիմա։ Էս, էս քեզ։ Էսա հիմա։ Ո՞վ է նկարում բայց, ո՞վ է նկարում։ Մի րոպե, մի րոպե։ Արի, իրան ճանաչում ես։ Ահա, այսենց, այսենց, այսենց։ Դե նկարեք։ Եղա՞վ։ Եղավ։ Ահա, հիմա էս քեզ եղբայր։ Պաս, պաս։ Արի ճուտո ջան։ Արի։ Արի, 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 արի։ Ահա, այ էս քեզ, պինդ բռնի չգցես։ Ահա։ Քեզ։ Տվել եմ սրանից ձեզ, հա՞։ Իսկ քեզ։ Ահա, էս էլ քեզ։ Նկարվեցինք։ Բարի եղբայր։ Ահա, նկարվել։ Էս քեզ։ Մերսի շատ։ Մերսի շատ-շատ։ Ես եմ շնորհակալ։ Չնկարվեցինք այսքան ժամանակ։ Իրար հետ եք։ Չէ, էսա մի վայրկյան, եղբայր։ Ես եմ շնորհակալ, էս քեզ։ Էս քեզ։ Ո՞վ է հաջորդը։ Ահա, երեխեք, ո՞վ է հաջորդը։ Բարի եղբայր։ Լավ, շնորհակալ եմ։ Սա ձեզ։ Շնորհակալություն շատ։ Ես եմ շնորհակալ։ Հա։ Նկարվեք, եկեք, եկեք, եկեք։ Եկեք։ Այ Ամերիկայից մեզ խնդրել են, այ Բարի։ ամուսինս Բարի, բարի ձեզ։ Ահա։ Ձեզ, քարտեզը, քարտեզը ձեզ։ Էմիր, արի։ Մի հատ է քարտեզ։ Քարտեզը ձեզ։ Ոչ թե նկարվենք, է, պարոն Փաշինյան։ Բարի։ Այնքան գոհ ենք ձեզանից։ Այնքան գոհ ենք։ Շնորհակալ եմ շատ։ Դա слёз, դա слёз։ Քոնը լավ է տեղակայվում, դե արի։ Ահա, դե կանգնենք նկարվենք։ Կանգնենք նկարվենք։ Հա, ես կփոխանցեմ։ Դու նկարվել ես թե չէ։ Դե արի, արի, Լեոնարդ։ Էս, էս էլ։ Դու եկե պարոն Փաշինյանը։ Եկել է։ Չէ։ Լեոնարդ։ Հա, էս Հա, ահա, շնորհակալություն։ Ես քեզ կուղարկեմ, հա։ Բարի եղբայր։ Ես հարցով եմ ձեզ։ Խնդրեմ, խնդրեմ։ Ես ուրեմն իմ տունը, իմ 3 երեխա ունեմ անչափահաս, ես հիվանդ եմ։ Աստված պահի։ Ես տունս գրավ չեմ դրել, գրավ չեմ դրել, вообще սաղ Եղվարդը գիտեն։ Իմ Հա ջան, էսա մի իմ բան։ տունը հարկադիրը ծախել է։ Ինձ ոչ մի տեղյակ պահելով, ոչ գրավ եմ տունս դրել, ոչ բան, մայրիկս թոշակառու Երաշխավոր էլ չեք կանգնել։ Ոչ մի բան, մայրիկս Լավ, լավ, հորմացի էլի ո՞նց կա կարա հիմա։ տենց բան։ Ասում տունը նստած եկի, ասել հենա սաղ Եղվարդը գիտի։ Իմ տունը ծախել են, ոչ գրավ են դրել, ոչ դուք էլ Ո՞վ ա օրենք էիք, չէ, ծախել։ հանե Ո՞վ ա 19 թվին։ ծախել, ո՞վ։ Հարկադիր է, Եղվարդի հարկադիրը ծախել է իմ տունը։ Եղբայր, բայց ո՞նց կարա տենց բան։ Հենա Լավ, սաղ էսա Եղվարդը ճշտենք։ ազնվությամբ, ես Ձեզ շատ Տիկին Գալյան, լսում եք, ինչ են ասում։ Հա, ծախել եմ, ես տեղյակ չեմ եղել ոչ մի բանից, լիբանանցի առնողը, հա, ինձ եկել ասել, Խարդախության։ ազատ եք։ Բայց դահակն ա վաճառ։ Դահակն ա վաճառ, այո, Եղվարդի դահակը։ Ոչ մի բան, ցավոք։ Անպայման կտամ, շնորհակալ եմ, Լավ, եղբայր, այդ ինչ պատմություն եք պատմում։ Եղբայր, գնայինք, գնայինք, էլի, բայց շատ անհավանական բան եք ասում։ Շատ լավ, շատ լավ, եղբայր։ Բարև ձեզ, բարև, եղբայր, ոնց եք։ Մի հատ հարց։ Նվիրեմ քարտեզ ձեզ։ Անպայման։ Համեցեք։ Ուրեմն Եղվարդի ջրամբարը կառուցելուց Այո։ շուրջ 40 տարի անց 1000 հեկտար հող։ Այո։ Մինչև առայսօր 40 տարի չի մշակվում, որ Եղվարդի հողը Հայաստանի կեսին հացով ապահովել է։ Չեմ հաշվում, այս կողմը Դուզդուլակ է կոչվում։ Այդ տարածքը, այնտեղ էլ երևի 70 հեկտար կա։ Ինչ ա պետք անել։ Դե նորքին կամ Հիմա Եղվարդի ջրամբարի բան շուրջ մտածում ենք։ Եղվարդի ջրամբարի հետ այն ժամանակ մի հատ խնդիր ա եղել, ոնց որ նախագծվել ա, որ պոմպակայանով ջրի մի մասը պետք ա մղվեր, բայց դա հիմա չի լինի, որովհետև այդքան էլեկտրաէներգիա, բայց հիմի մենք մտածում ենք այնպես նախագիծ անենք, որ ինքնահոսով ջուրը գալցվի, բայց կարող է պետք է լինի մասշտաբը փոխել, չէ՞, բանի, որովհետև այդքան ջուր չկա, այսինքն ծավալը փոքրացնենք ու այդ ջրամբարը կառուցենք, այս ուղղությամբ Ջրի հարցն էլ ես մի փոքր կհուշեմ։ Ոռոգման, Ուրեմն ինչ ջրի։ Քասախ ջրի էլի, ասենք լիճը, ջրի բանը Քասախ գետը գալիս գնում է Թուրքիա լցում։ Ապարանի ջրամբարի ջուրը գալիս է կանալով, այդ մեր լճի վերևը որ պետք է պատրաստի, վերևով է գնում։ Այդ բոլորը կարելի ասենք գարնան սեզոնին տնտեսել այդ ջուրը ջրամբարում, տնտեսել, հետո գարունը Դե հիմա օգտագործել։ տեսեք, մենք սենց համեմատություն ենք անում, ասում ենք ոնց որ նախորդող 5 շրջանում ամենակարևոր հարցը խաղաղության հարցն է, այս առաջիկա 5 շրջանում ամենակարևոր հարցերից մեկը ջրի հարցն է։ Ընդհանրապես, ես ձեզ ասեմ, ուրեմն իմ համոզմունքն է եւ իմ փորձը այսքան շրջում եմ, հանրապետությունում մի այդպիսի բնակավայր եւ համայնք չկա, որ ջրի հետ կապված խնդիր չունենա։ Պատկերացնում եք, ասենք տենց բնակավայր չկա, որ մտնես, ասեն ջրի հարց չբարձրացնեն։ Ու սա նշանակում է գլոբալ պրոբլեմա եւ մենք առաջիկա 5 տարվա մեր 5 առաջնահերթություններից մեկը լինելու է ջուրը, խմելու ջուր կլինի, ոռոգման ջուր կլինի, ջրամբար կլինի, որովհետեւ հիմա փառք Աստծու մենք զարգացման մի կետի ենք հասել, որ առանց ջրային ռեսուրսների ճիշտ կառավարման երկիրը զարգացումը չի կարա շարունակի։ Այսինքն մի կետ ենք հասել, էլի յոլա տանելով եկե հասել ենք այս կետի, բայց եթե հիմա մենք արագ ջրի էֆեկտիվ ջրի հարցերը չլուծենք, ասենք փառք Աստծու առողջության ապահովագրության խնդիրը լուծեցինք, փառք Աստծու խաղաղությունը հաստատված է, որը պետքա հետագա ինստիտուցիոնալացում անցնի։ Ջրի հետ կապված էլ նենք չի, որ հանրապետությունում է մարզում էլ ահագին խնդիրներ լուծվել է, բայց այդ լուծած խնդիրները հատվածական ենք լուծում, էֆեկտը չի զգացվում, մարդիկ չեն զգում էֆեկտը։ Դրա համար հիմի պետքա ջրային նախագծերին պետքա մասշտաբայնություն տան, այնպես որ լիարժեք համաձայն ենք, այն ինչ որ ասում եք լիարժեք համաձայն ենք։ Մի հարց էլ ես տամ։ Համեցեք։ Ասում եք, այո, ժողովուրդը ասում է աշխատանք չկա, բան չկա, չէ՞, ասում են։ Հա։ Բայց տնամերձ հողերը, ասենք, ոնց որ ասես, թափած է տնամերձը, հիմա ես ասենք թոշակառում արդեն, ասենք աշխատանք չունեմ, ասենք, ինվալիդ եմ, ասենք։ Ես կարամ, ասենք, եթե ոռոգման ջրի հարցը լուծի իմ տնամերձ հողի վրա, ասենք, ես կարամ իմ հողը մշակեմ, ասենք, չէ, որ ոռոգման ջուր եղավ, լույս եղավ կամ խմելի ջուր եղավ, ասենք, այդ հարցը, որ ես այդ հողը, ասենք, անմիջապես ասենք ինչ-որ բերք կստանամ, ասենք փակվածքները կանեմ, ահագին եկամուտ կունենամ։ Ասում որ ասենք Եղվարդի հասարակության կեսից շատը աշխատանք կունենա, Ես ավելին ասեմ, այդ տնամերձ հողամասերը որ կա, մենք հիմա ինչ ենք անում, Իջևանում պիլոտային ծրագիր ենք անում, Խաշթառակ եւ Բերքաբեր գյուղում։ Մենք ասում ենք ամբողջական քաղաքներով, թաղամասերով, մենք մարդկանց օգնենք, որպեսզի գանք ժողովրդի հետ քննարկենք, ժողովուրդը ինչ լուծում գտնի, բոլոր այգիներում տնկենք նույն ծառերից։ Ասենք օրինակ, չգիտեմ, ինչն է լավ աճում ստեղ, խնձորը, տանձը։ Դե ստեղ խնձորը կա, նկատի ունեմ, որ ծիրան, որ ինչի համար, որ եթե մարդիկ ովքեր ուզում են այդ ապրանքից առնեն, իմանան, որ էս ինչ գյուղում կամ էս ինչ թաղում այդ ապրանքից կա, որովհետև մեկ ոչ մեկ չի ուզում գա մի արկղ ստեղից առնի, մի արկղ 50 կիլոմետր այնտեղից առնի, մի արկղ ուզում են կենտրոնացման, ասենք այդ հարցը լուծեն, այդ խմելու ջրի կամ ոռոգման ջրի հարցը լուծեն, որ ժողովուրդը մշակի այդ հողը։ Հիմա դուք ասում եք, կարող է մի 20 տարի էլ ասնի, այդ հարցը չլուծվի։ Չէ, 20 տարի չէ, բայց ինքը ժամանակ Ես տանելու հույս է, ունեմ, եղբայր։ որ դուք կընտրվաք, ես հույս ունեմ այն ժամանակ, որ դուք այդ հարցը անմիջապես կլուծեք, Տեսեք, որովհետև ժողովուրդը աշխատանք ունեն։ Պարոն Խուդացյան, Բոլորը ասում են աշխատանք պարոն չկա, Խուդացյան, աշխատանք չկա, բայց հետո այդ աշխատանք է։ Պարոն Խուդացյան, մենք ջրային ոլորտում շատ մեծ ներդրումներ ենք արել, շատ մեծ։ Ուղղակի պրոբլեմ այնքան խորն է եւ անում ենք սենց տարբեր տեղեր, մի քիչ մի հատ ստեղ, մի հատ այնտեղ, մի հատ այնտեղ։ Հիմա այդ տնամերթ, պարոն Փաշինյան, տնամերթ, Հələ մի հատ, տնամերթ հողերը պարոն կա, մարզպետ, հիմա տես գնում ես պարոն տնամերթ հողերը, մարզպետը տեսնում լացդ գալիս է, եղբայր, համաձայն, համատարած ընդունում եմ, չի մշակվում։ Ինչ որ ասեք չեմ ասելու, չէ։ Չեմ ասելու, ճիշտ։ Պարոն մարզպետ, մարզում ջրային ոլորտում մոտավորապես ինչ ներդրումներ ենք արել այս ընթացքում։ Կոնկրետ ջրային ոլորտում հիմա թիվ չեմ կարող ասել, բայց Նայիրի համայնքում ամենամեծ ներդրումներն ենք արել։ Բայց ջրի, հա, ոռոգման ցանցի վերականգնման, նորը կառուցման վրա։ Եթե չեմ սխալվում, միլիարդից ավել է կոնկրետ Նայիրի համայնքում։ Հա, բայց ինքը ակնհայտ է։ Բոլոր գյուղերը հաշվի առած։ Կարանք տանեմ տարածքը ցույց տամ անմիջապես։ Չէ, եղբայր, ձեր ազգանունը, պարոն Հովհաննիսյան, խնդիրն էն է, որ պրոբլեմն այնքան մեծ է, որ մի միլիարդը չի երևում։ Հասկանում եք։ Այնքան պրոբլեմ մեծ է, ոնց որ ասենք մի տոննա ջուր լցնես անապատ։ 5 Այդպես Հայաստանում անմիջապես որ ասենք այդ հարցը լուծվի, որ ասում են աշխատանք չկա, հենց անմիջապես այդ աշխատանքը։ Լիարժեք Ժողովրդի ճիշտ կեսից եք շատը, ասում, ճիշտ եք ժողովրդից ասում։ կեսից շատը աշխատանք ունենա, Ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում։ Դրա համար էլ Ես ասում հիմա տնամերձ ունեմ, գնում եմ լացս գալիս է, Ինչքան է։ ես գումար չունեմ, ասենք Ինչքան է։ 800 քառակուսի է, լացս գալիս, որովհետև ոչ հնարավորություն եմ գումար ներդրում անեմ, ոռոգման ջուր քաշեմ, Իսկ ոչ բանը ոչ բան կա, լույս, ոչ բան։ ինքը մենակ տուն կա կառուցած նաև, թե չէ։ Չէ, վագոն տնակ եմ դրել, մարդն էլ տուն է կառուցել, բայց ոչ խմելի ջուր կա, ոչ բան։ Ճիշտ եք ասում։ Կմշակենք, կապրենք։ Ճիշտ է, նկատի ունեմ, մենք այդ խնդիրը արդեն ֆիքսել ենք, բայց դա մենակ Եղվարդի համար չէ։ Հանրապետությունում տենց բնակավայր չկա, դրա համար իմիջիայլոց ասեմ, դրա համար նաև էֆեկտը չի երևում, որովհետև մենք մտածում ենք, ասում ենք, այնտեղ գնում ենք, մարդիկ խոսում են։ Հնարավորություն Չէ, տվեք, մենք կաշխատենք, էդ է տեսեք, մեզ պետք։ Գնում ենք, ասում ենք, լավ, մի միլիարդ Եղվարդում դնենք, մի միլիարդ այնտեղ դնենք, 500 միլիոն այնտեղ դնենք, 500 միլիոն, էֆեկտը, սիներգիա էֆեկտը չի զգացվում, որովհետև պրոբլեմը մեծ է, դրա համար կարող է կամ եւ մասշտաբները պետք է մեծացնենք, կամ կարող է ճիշտ մոտեցումը մեկ կլաստերային մոտեցում, ասենք մի տարածք վերցնենք, լուծենք հարցը, դուրս գանք, նոր անցնենք, որ էֆեկտը գոնե ինչ որ, հա, այնտեղ էլի դժգոհ կմնան, բայց գոնե ցույց կտանք, կասենք, տեսեք, օրինակ, այս մի բնակավայրում ժողովուրդ 100%-ով հարցը լուծել ենք, սենց հերթով գալու ենք, երևի տենց 8-ից 9 միլիարդի մենակ սուբվենցիայով ջրամատակարարման ցանցը արդիականացում ենք արել։ Մեր երկրորդ ամենաուժեղ բանն է ասֆալտից հետո, Էս հա ամենամեծ մի վար- ներդրումն է ասֆալտից հետո։ Այո, ամենամեծ ներդրումն է ասֆալտից հետո։ Մանկապարտեզներն է, Տեսեք, ջրայինն է, բայց հավասար է։ բայց ճանապարհները երևում է, չէ, բայց ջուրը չի երևում։ Ջուրը, որովհետև ջրի պրոբլեմը ավելի խորն է, ավելի մեծ է, էֆեկտը չի երևում։ Ձեզ նվիրեմ քարտեզ։ Ասֆալտապատում մայթերը լավ սարքել են, գոհ ենք։ Հետո մի հատ սենց ուրիշ բան էլ կա, էլի։ Այն ժամանակ որ գալիս էինք, ես միշտ այդ օրինակն եմ հիշում։ Մարդիկ շատ շատ բարձրացնում էին ճանապարհի հարցը։ Հիմա որ ճանապարհների հարցը արդեն տենում են, որ գնացել է տարին, հիմա արդեն գալիս է ջրի հարցը, բայց ես հիմա օրինակ մեկ-մեկ դրա մասին մտածում եմ, ասում եմ, լսի, կարող է սխալ արինք, պետք էր ավելի շուտ կենտրոնացնել ջրի, բայց դե մյուս կողմից այդ քանդած ճանապարհներով չէր ստացվի։ Ճանապարհը մեկը առաջնահերթություն է, հա, ենթադրենք այդ մարդը վերջ այդ բնակավայրից բնակավայր պետք է ճանապարհ ունենա գնալու, թե Տարի 760 կիլոմետր է եղել սուբվենցիան ու բանի վրա, այդ պետականը 760 կիլոմետր։ 760 կիլոմետր, բայց ուրիշ պրոբլեմ կա, սարքում ենք, սարքում ենք, սարքում ենք, սարքում ենք, բայց հələ սարքելու լիքը բան կա։ Այն օրը բուժական ենք գնացել, բուժականի ճիշտ է, Արագյուղի ճանապարհը շատ փայլուն սարքած է, բայց բուժականի ճանապարհը նոր էս տարի սարքում ենք։ Հա։ Ուրիշ պրոբլեմ էլ կա։ Հիմա գալիս ենք ճանապարհ նայում ենք 2019 թվականին սարքած ճանապարհը, նախարարը ասում է, դե 27 թվին, հա, 27 թվին արդեն միջին նորոգման ժամանակն է, էլի ասենք ստեղ չէ, չէ, ուրիշ բան եմ ասում, ստեղ ուրիշ պրոբլեմ էլ կա, է, մեր շինարարական կարողությունների խնդիրը կա, որովհետև Պարոն Փաշյան, մի հարց եմ։ Համեցեք։ Հիմա ասենք Եղվարդում գազի մատակարարում կա, ասենք գազը ինչ սպառում են, մուծումն անում ենք, ճիշտ է։ Կա, ասենք որ բան են անում, չէ, ինչ են ասում, հավելյալ տարին երկու անգամ մուծում ենք անում։ Էդ ինչ է։ Բանի փող, սպասարկում է։ Ինչի համար։ Սպասարկում։ Հա, ինչ է այդ բանը, այդ որ այդ սարքավորում, այդտեղ ինչ է սպասարկում։ Այսքան ժամանակ, ասենք, 10 տարի անցել է, իրանք չեն, բայց այդտեղ այլընտրանք նորմալ է, էլի հələ միջև մի մենաշնորհը։ Սպասարկումը, եթե չեմ սխալվում, մի կազմակերպություն։ Իսկ այդ հոսանքի Դե այդտեղ խնդիր կա։ Որ ես ունեմ տունը սարքել եմ, հոսանք քաշել եմ, ուտել եմ 53,000 դրամ։ Ինձանից մի 53,000 դրամ եմ։ Պարոն Պետրոսյանի հետ էս վերջերս խոսել ենք, ոնց որ թե գինը ուզում ենք 250,000։ Չէ, հիմա խոսել ենք ոնց որ գինը իջեցնելու են, հեծը գինի։ Տեսեք, հա, միացում ինչքան, 40%-ով իջեցնում ենք գները, որովհետև համարում ենք, որ բան կա։ Շատ լավ, անպայման ձեր ասածները կհիշենք եւ կզբաղվենք։ Միշտ առաջ։ Հա, եղբայր, Անունս Արմեն է։ Շատ ուրախ եմ, ես էլ եմ ուրախ։ Քարտեզ։ Հա, մեծ հաճույքով, անպայման էլ հետ է։ Շնորհակալ եմ։ Մի հատ սենց հարց ունեմ ձեզ։ Ես ձեր կուսակցություն եկել եմ գրասենյակ, դոկումենտներ եմ հանձնել։ 20 տարի ես չեմ ապրել այստեղ, ձեզի պարզ ասեմ, ապրել եմ Ռուսաստանի Դաշնությունում։ Որոշ հանգամանքների երեսից դուրս եմ եկել Հայաստանից, ամեն ինչ կորցրել եմ։ Տուն, բիզնես, ամեն ինչ։ Հիմա ասեմ, պարոն վարչապետ ջան, Կոտայքի մարզում Եղվարդում ունեցել եմ 4 հեկտար տարածք, որ զրոյից սարքել ենք մենք, հող։ Ու եղել է 99 տարով անժամկետ անվճար օգտագործման համար։ Մեր ոչ ներկայության ժամանակ այդ հողը վեկալը տվել են նախկին պաշտոնավորի ամբողջությամբ։ Մտնում եմ գյուղապետարան, գյուղապետարան ասում է հաջողություն։ Դիմել եմ ձեր գրասենյակ։ Հələ մի հարց տամ։ Դուք այդ ընթացքում վարձավճարները վճարել եք։ Ամբողջությամբ վճարած ա եղել մինչև 2021 թիվը, 19 թիվը, ներողություն եմ խնդրում։ 2019 թվից հետո որ իմացել ենք։ Այդ որտեղ ա եղել այդ հողը։ Ստեղից որ բնակավայրի տարածքում։ Եղվարդի տարածքում։ Այո։ Ես թղթերը հանձնել եմ ձեր գրասենյակ։ Ես պրոստը ձեզ խնդրում եմ։ Ում եք տվել գրասենյակ։ Գրասենյակում մի հատ տղա կա, իրան եմ հանձնել։ Անունը ի՞նչ է։ Վայ, անունը մոռացել եմ։ Ձեր անունը ի՞նչ է։ Իմ անունը Արմենն է։ Դե թղթերը իրա սա գրած է, հեռացուցիչ։ Ուզում եմ հասկանամ ում մոտ է։ Չէ։ Բա։ Մեր ձեր կենտրոնական գրասենյակում։ Կենտրոնական գրասենյակ։ Այո։ Մանավազյան Նուրա, Տիկին Մանավազյան։ Տիկին Մանավազյան։ Հա, չկարիս դեք խնդրեմ, ոնց է խնդրում։ Մագնիսը վրեն, հա։ Մանավազյանը ուր է։ Երբ եմ հանձնել, 2 ամիս առաջ, պրոստը անդադ չեմ զանգել, չեմ թույլ տվել ինձ, տղամարդ է, հրաշով տղա։ Երեխեք, եկեք, եկեք։ Միքայելը ստեղ է։ Միքայելը թող մոտենա։ Նկարվենք։ Ուզում եք նկարվենք։ Լեոնարդ, բարև եղբայր։ Դուք երկուսով եք, իրար հետ եք։ Ես էլ։ Միքայել, Միքայել, արի տենանք մարդու թղթերը ինչ ես արել։ Էս չի կպնում հաստատ։ Ես ձեզ ավելին ասեմ, ես ձեզ շնորհքով եմ։ Էսա կմոտեն։ Հա ջան։ Հա, ով ա նկարում։ Հա, եղբայր, լսում եմ։ Պարոն Պետրոսյանը ձեզ շատ սիրում հարգում է։ Պարոն Պետրոսյանը հիշում ես, որ եկաք, ընդունեցիք, որ վիրահատել է։ Հա, էս է։ Որ վիրահատեցի, Հա, Տիկին Մանավազյան, մեր ընկերը դիմում է հանձնել, ոնց որ Միքայելն է Խաչատրյան, ասել, հա? Ինքը չէ։ Ուրիշ տղա է։ Հա, ինչ։ Մի հատ վերջ մի հատ խնդիրն էն է, որ մի հատ տեսնենք ինչ են կարել այդ դիմում։ Մի հատ ասեք, ասեք կոորդինատները, հա։ Համեցեք, եղբայր, համեցեք, համեցեք։ Հա, թող գա, թող գա։ Բարև, բարև։ Ես Դավիթն եմ, Երևանում ծնվել եմ, Երևանում մեծացել եմ։ Ուրախ եմ, եղբայր։ Այստեղ էլ ապրում եմ մինչև այսօր։ Ուրախ եմ։ Ձեզ մի հարց կարելի է։ Համեցեք։ 2018 թվականին ես էլ մասնակցել եմ հեղափոխությանը, պարոն վարչապետ, առաջին օրից մինչև վերջին օրը։ Ու հիմա հայտնվել եմ այնց վիճակում, որ դատական պրոցեսների մեջ եմ, հեսա մանրամասն եմ։ Կարճ ասեք, որովհետև Հա, չէ, այնց հարցը շատ լուրջ հարց է, ես պատերազմի մասնակցել եմ։ Լուրջ հարցի մեջ եմ այսօր, կարճ չեմ կարող ասեմ, էլի կներեք։ 2010-ից 12 թվականի ժամկետային զինծառայության մեջ եմ եղել, այն որ բանակի գերազանցիկ ու շատ լավ ծառայությունս վերջացրել եմ։ 2020 թվականին մոբիլիզացված ուժերով գնացել եմ 44-օրյա պատերազմին որպես ականանետի հրամանատար։ Մինչև վերջին օրը մասնակցել եմ մարտական գործողություններին։ Անցած տարի ապրիլ ամսին գնացել եմ վարժական հավաքների, էլի որպես ականանետի հրամանատար։ Լավագույն արդյունք եմ ցույց տվել ու գլխավոր շտաբի պետից դիպլոմ ունեմ, պատվոգիր ունեմ։ Հիմա հայտնվել եմ այնպես դրության մեջ, նախանցած տարի ինձ հոկտեմբերի 1-ին կանչում են վարժական հավաքների, պոլիկլինիկայում այդ ամբողջ թղթերը հանում եմ, ինչը որ անհրաժեշտ է։ Ճանաչում եմ պիտանի։ Էլի են կանչում վարժական։ Կներեք, հեսա որ ասեմ, այդ երկրորդ անգամ էր կանչում։ Դրանի այդ իմ գնալուց առաջ կանչել էին, հենց այդ է, էլի թեման, այդ է հարցը։ Գնում եմ պոլիկլինիկա, այդ ամբողջ այդ թղթաբանությունը պիտանի եմ համարվում, այնպես է ստացվում, որ չեմ կարողանում գնալ։ Բայց չեմ խուսափում, ես գնում եմ, ասում եմ, որ մյուսին կգնամ։ Արդեն դատական պրոցես է բացված լինում, ու հիմա հասել է նրան, որ ամսի 15-ին իմ դատն է, 15 օր կներեք, մի հատ ավարտեմ։ Չէ, չէ, բայց հասկանամ ես։ Այսինքն դրանից հետո դուք այնուամենայնիվ գնացել եք։ Այնուամենայնիվ գնացել եմ, ուղղակի ես ոնց հասկանում եմ, ձեր ընդունած օրենքի այնց է, որ իրանք չունեն, ասենք, տարբերակող մեխանիզմ, ասենք ես խուսափում եմ, ոչ, թե գնում եմ։ Եթե դուք գնաք, ոչ, կներեք։ Ինձ ասում են բժշկի թուղթ բեր, եթե սա առողջ եմ, բժշկի թուղթ որտեղ է ստանում։ Եղբայր, մի րոպե, դուք գնացել եք վարժական։ Գնացել եմ անցած տարի, նախանցած տարի մի հատ կանչել են, չեմ կարողացել գնալ։ Հիմա դուք, այսինքն գնալուց առաջ չգնալու համար եք։ Ապրեք։ Դե մենք օրենքը ընդունել ենք, որ եթե այդ պարագայում մարդը ի վերջո գնացել է, այդ գործը կարճվի։ Ինչի՞ է ձեր գործը դատարան։ Իմ գործը կարճված չի, ամսի 15-ին ես այդ գումարը չեմ չվճարելու համար ինձ կալանք են տանելու։ Նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով։ Եղբայր, մի րոպե, շատ խառը պատմություն։ Խառը պատմություն չի, ես խառը, ասեք, պարզաբանել։ Ավելի լավ է մենք մի հատ կոորդինատ վերցնենք, ձեր քրեական գործին մի հատ ծանոթանանք, տեսնենք։ Քրեական գործը ամսի 15-ին է, հա, եղբայր, հասցնեք, ես գնամ կալանքի։ Չէ, կամ դրա արդարը ձեր ընդունած օրենքն է, դրա արդարը մի հատ ինձ կբացատրեք, սենց բոլորն էլ լսեն, որ ես ասենք իմ ամեն ինչը տենց պետության բանակի հետ կապված նվիրել եմ, այսօր բանից պարզվում է Նիկողոսյան։ Պարոն Նիկողոսյան, եթե դուք արդյունքում գնացել եք վարժական հավաքի, ձեզ վարժական հավաքի չգնալու համար չեն դատի։ Եթե ամսի 15-ին շատ լավ, հիմա եկեք, եկեք իմ օգնականն է, կոորդինատ տվեք, նվիրեմ ձեզ։ Նվիրեք, 07։ Նա ավարտեի, բայց հասկացա ժամանակ չունեք։ Ուրիշների հետ էլ պետք է ասենք։ Հա, շատ կարևոր հարց է, էլի, ձեր ընդունած օրենքն է։ Ոչ նախկին կա, ոչ ներկա կա, ձեր ընդունած օրենքն է։ Պարոն Նիկողոսյան, մենք հատուկ օրենք ընդունել ենք այնպես։ Օրենքը ընդունել եք, ուղղակի չեն կարողանում իրանք ասենք, նայ, քննիչն էլ ներողություն։ Եղբայր, մի րոպե, ասում եմ, մենք օրենք ընդունել ենք այնպես, որ դուք արդյունքում եթե գնացել եք վարժական հավաքի, ձեզ վարժական հավաքի չգնալու համար չդատել։ Հիմա, եթե մի րոպե, մի րոպե կներեք, սպասեք։ Եթե ուրիշ հանգամանքներ կա, որոնք պատճառ են դառել քրեական գործի, ես դա չգիտեմ։ Քրեական գործ, ես ձեզ ասում եմ, ասում վարժական հավաքներ չներկայանալու համար քրեական գործ, Պարոն Նիկողոսյան, պարոն Նիկողոսյան, ես ձեզ, պարոն Նիկողոսյան, պարոն Նիկողոսյան, ես ձեզ հասկացա, ասում եմ, ես չեմ կարող ձեզ այդ բանավոր քրեական գործի հատորները, որ դրած է դատախազացություն, եմ ամեն ինչի մասին։ Հարգելիս, դուք դատավարության մի կողմն եք, ես պետք է դատավարության մյուս կողմին էլ լսեմ, տենամ իրանք ինչ են ասում, որ ձեր ընդունած Եղբայր, պարոն Նիկողոսյան, պարոն չէ, մի րոպե։ Ասում եմ, դուք մի կողմն եք, մի կողմն եք, մի կողմն եք, հասկացա՞ք։ Կա դա ուրիշ կողմ, որ ձեզ մեղադրանք է։ Հիմա ես ձեզ ասածը հասկացա։ Մի հատ էլ իրանց էլ կլսեմ, եթե ձեր ասածը եւ իր ասածը համապատասխանի, ուրեմն իմ դիրքորոշումն է նա, որ ձեզ չպետք է դատեմ, բայց կարող է իրանք ուրիշ փաստեր բերեն, Իրանց ասածը հիմա ես ձեզ կներեք ներկայացնեմ ոնց կա։ Եղբայր, չէ, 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 մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Չէ, չէ, մի րոպե։ Դուք որ ժամուկես ասուլիս եք տալիս, ես ձեզ լսում եմ։ Կարա կանջատեք դուք իմ ասուլիսը, բայց ես ասում եմ, մարդիկ սպասում են, կոորդինատը։ Եղբայր, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանգիստ։ Կներեք, ես ձեր հեռախոսը Ուրեմն կոորդինատը տվեք, քրեական, ես քրեական գործ չեմ պատրաստվում քննել, եղբայր։ Ես չեմ ասում քննել։ Ես լսեք, ասում եմ ձեր ընդունած օրենքը նենց է, որ չեն կարողանում տարբերակեն խուսափողը Եղբայր, հիմա ձեր պահվածքով դուք ձեր ամբողջ պատմությունը դարձնում եք անվստահելի։ Ասում եմ, ես ձեր գործերով, դատական գործերով կզբաղվեմ։ Ես չեմ կարա, փողոցում գալիս են մարդիկ մոտենում, ասում են ինձ դատել են ոչ մի բանի համար, տվել են 15 տարի։ Գնում ենք տեսնում ենք դիակ կա, սպանություն կա, թմրանյութ կա, կաշառք կա։ Դե ես տարբերում եմ ես հանցագործությունը։ Եղբայր, ասում եմ, պիտի իմանամ, պետք է իմանամ քննչական մարմինը ձեզ ինչի համար է մեղադրանք ներկայացրել։ Մեղադրանքը ներկայացրել, որ չեմ ներկայացրել։ Այդ կարճ Շատ ասում լավ։ եմ էլ։ Ուրեմն դատական գործ է, ես չեմ զբաղվում դատական գործերով։ Գնացեք։ Ձեր ընդունած օրենքով զբաղվում եք։ Հիշում ես, Համբարձումն եմ ես։ Համեցեք։ Համբարձումն եմ, խանութի մոտը որ ենք արել։ Համեցեք։ Էս ձեզ։ Հատ էլ դու են մի հատ էլ Եկեք, հա։ են մի թոռիս։ Համեցեք։ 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 Մի րոպե։ Ոչինչ, ոչինչ, մի հուզվեք։ Տիկին Դավոյան, ինձ հատուկ այդ գործի համար կներկայացնեք։ Աստուծո համբարձ մարգարե։ Մի հատ սիրուն նայ առանց։ Արի, Շնորհակալ։ Ես էլ կամ մի հատ Համեցեք։ անենք էլի, շնորհակալ եմ շատ։ Հա, ուղղակի։ Բայց սելֆիով ավելի լավ չի։ Մամ, արի։ Իմ աչքերին Մամ, մոտ, ես չեմ հա, չէ։ հավատում։ Եկեք, եկեք նայեք, եկեք նայեք։ Մենք շնորհակալ ենք։ Միայն խնդրում ենք զգուշ եղեք։ Ես մենակ եմ ուզում, որ դուք անփորձանք լինեք։ Մի հուզվեք, մայր։ Ամենակարևորը որ խաղաղություն ես, երբ պարոն Փաշինյան Շնորհակալ։ շատ եմ հետևում ձեզ։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, դուք կարող եք իրար, հա։ Հա, հաճույքով։ Երկու հատ տվեք դրան։ Մի հատ աղջկաս համար, մի հատ էլ մի հատ նկարվենք իրար հետ, հա։ Հա ջան։ Բայց Թորոսյանը մոտեցավ ձեզ։ Թորոսյանի հետ կապված չի։ Պարոն Փաշինյան, ցերեկային խնամքի կենտրոնները թող շատ լինեն, իրանք տեղափոխություն հանել են այնտեղից տնօրենը։ Հիմա ես ասենք, եթե տեղ Որտեղ է փրկությունը։ Այն երրորդ մասը ինչա։ Դե մի հատ Թորոսյանը ուրա, խնդրում եմ, էլ Ասել եմ հիմա Հիմա մոտեցավ։ Բայց մի հատ էլ էլի բացեք, ինչ կլիս, էս քաղաքին մոտիկ, որ ծնողները կարողանեն տանեն ըստ հնարավորության կբացենք։ Շատ լավ, շատ լավ։ Փաշինյան, մի հատ հարց կարելի է։ Շատ լավ։ Հա, ես եմ։ Ես ձեզ շատ հարգում եմ, շատ սիրում եմ, ես ձեր կողքին եմ։ Ես երկրորդ կարգի հաշվանդամ եմ, երկու հատ ինֆարկտ եմ տարել, ունեմ բանկում արենդով գումար, այն ժամանակ աշխատել եմ, նեղ օրվաս համար հետ եմ գցել։ Ուղղակի խնդրում եմ ձեզ, մի անգամ էլ գրավոր եմ դիմել ձեզ, էլ իստեղ եկել էիք ընտրությունների ժամանակ։ Արի, արի։ Մերժեցիք։ Բայց բանկի ձեր գումարը բանկի սովետի հա, սովետի գումարի հետ եմ։ Կարող եք եթե օգնեք, ես առանց այդ թվերի Մարիկ ջան, այդ 57 չէ, թվի դա չենք ծնված կարա։ Հիմա եթե կարողանաք այդքան բանն անել, հիմա որ թվերն են ստանում։ 44։ Էդ է հիմա ընթացակարգը։ Ես ձեզ անկեղծ ասեմ, մենք դրա մասին մտածում ենք շատ։ Առողջական վատ վիճակի Ես դրա մենք դրա մասին մտածում ենք, մեր խնդիրը այն է, մեր ես ուզում եմ ուղիղ, ես վերջերս պարոն Թորոսյանի հետ մի անգամ, մի քանի անգամ այդ թեմայով խոսակցություն եմ ունեցել։ Ասել եմ, եկեք լուծումը գտնենք, այդ խորհրդային խնայբանկի ավանդները միանգամից, չէ, չէ, տեսեք, միանգամից տանք, ավարտենք այդ թեման, փակենք։ Հիմա ես ձեզ ուզում եմ բացատրեմ ինչու՞մ է մեր պրոբլեմը։ Որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք, մենք պետք է իմանանք, որ այդ հարցը լուծելու համար մենք պետք է պետական բյուջեում նախատեսենք այսքան գումար, որովհետև բյուջեում փող պետք է լինի, որ նախատեսենք։ Հիմա խնդիրն այն է, որ մենք չգիտենք, մենք արխիվներում այդ ինֆորմացիան կոնսոլիդացված ոչ մի տեղ չկա, որ մենք իմանանք այդ գումարը ինչքան գումար է պետք, որովհետև եթե դրան պետք է 10 միլիարդ օրինակ կամ 5 միլիարդ, մենք մի տարվա բյուջեում կնախատեսենք, կվճարենք, դուրս կգանք։ Բայց մենք վախենում ենք, որ պարզվի դրա համար պետք է 200 միլիարդ դրամ եւ մենք չենք կարողանա վճարենք այդ գումարը եւ պետությունը ճգնաժամի առաջ կկանգնի։ Հիմա ես հանձնարարել եմ պարոն Թորոսյանին, ասում եմ, եկեք փորձենք հասկանանք, գնահատենք թե ինչքան է, որովհետև այս թեման ես համաձայն եմ, արդեն 20 տարի ձգվում է, սենց ամեն տարի, ամեն տարի եղածն էլ 200,000 դրամ է։ Ես շատ կուզենամ, որ պարզվի թիվը հիմա, պատկերացրեք ինչ եմ ասում, որովհետև այդ փաստաթղթերը մարդկանց մոտ է, եւ նույնիսկ VTB բանկում եւ այլն իրանց խնդրում ենք, ասում ենք կոնսոլիդացված տվյալ տվեք, որ մենք իմանանք այդ հարցի լուծման համար 10 միլիարդ է պետք, 10, 20, 30, իմանանք քանի տարվա մեջ կարանք նախատեսենք եւ լուծենք։ Շատ եմ ուզում ես այ անկեղծորեն վերջին ամիսներին առնվազն Թորոսյանի հետ մի քանի անգամ խոսել եմ, պրոբլեմն այն է, որ մենք մութ սենյակ վախենում ենք մտնենք, որովհետև կարող է պարզվի պետության վրա ֆինանսական բեռը այնքան շատ է, որ երկիրը դեֆոլտի առաջ գա։ Չէ, չեմ կարող, չեմ կարող, անկեղծ եմ ասում։ Մի րոպե կարելի է։ Չեմ կարող, գիտեք, չեմ կարող։ Վարչապետ ջան։ Հա, արդեն ժամանակն է։ 5-ից 20 պակաս 10 Շատ լավ։ Երեխեք, ժողովուրդ, արդեն պիտի գնանք։ Բայց այդ հարցով հավատացեք, մենք մտածում ենք շատ լուրջ։ Կզբաղվեք, ցավը տալու։ Լավ, հույս ունեմ, որ կզբաղվեք այդ Անպայման, բայց անհատական չենք կարող լուծել, որովհետև ձեր նման շատ հարգելի, չէ, բա ուրիշներն էլ կդիմեն, իրանց ոնց մերժեն, կասեն, բա այնտեղ ձեր ազգանունը ինչ է։ Կասեն Տիկին Սարգսյանի հարցը լուծեցիք, բա մեր հարցը խի չեք լուծում։ Հա ջան, երեխեք ջան, մի րոպե, մի րոպե, քարտեզն է, Լեոնարդ, էս ձեզ երեխեք։ Էս էլ ձեզ։ Երեխեք, հիմա արագ նկարվում ենք ու պիտի գնանք։ Հովհաննես, Ավետ, նայեք։ Հիմա եկեք սենց, ով որ նկարվում է, չէ, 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 ով որ նկարվում է այս կողմով, ձախով դուրս է գալիս, ձախով, ձախով։ Էս սենց։ Բարև, բարև եղբայրս։ Հա, ունեք դուք։ Թխվածք։ Թխվածք տվել ենք ձեզ։ Մի րոպե, կոտրված ասա։ Թխվածք տվել ենք ձեզ։ Ահա։ Դե նկարվեցի, նկարվեցի։ Էսա։ Շատ լավ, սենց դուրս եկեք, երեխեք, սենց դուրս եկեք, մռութներ ջան։ Եկեք, եկեք, եկեք։ Քարտեզը, քարտեզը վերցրինք, թխվածքը վերցրինք ու նկարվեցինք։ Նկարեք, դե արա, ով ա նկարում։ Դու էլ ես նկարվում։ Թխվածքը վերցրինք, քարտեզը վերցրինք։ Ես քարտեզ ունեմ։ Ունես, եղբայր, շատ լավ։ Ահա, դե ով ա նկարում, ով ա նկարում, դե նկարեք։ Դե եղավ, դե սենց ձախով դուրս եկեք, ձախով, ձախով։ Հա ջան, էսա, էսա։ Մի հատ թխվածք, Լեոնարդ։ Ահա, ով ա նկարում։ Ահա, Արփի ջան, նայ։ Հա, էսա, մի վայրկյան։ Դե գնա, գնա Արփի ջան։ Թխվածք։ Քարտեզ ունեք, երեխեք։ Մերսի։ Թխվածք։ Էս էլ վերցրու։ Քարտեզ։ Թխվածք։ Քարտեզ։ Քարտեզ, թխվածք։ Վերցրու դե։ Ով ա նկարում բա։ Դե նկարի։ Ես չեմ։ Բա իրան ով ա նկարում։ Գնացինք։ Նկարվում ես, այս վերցրու։ Չէ, ունեմ։ Ունես։ Մերսի։ Օ, եկեք, եկեք հաջորդը։ Համեցեք, համեցեք։ Աղջիկս հատուկ Մոսկվայից գայ, ձեզ ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Ահա, ունեք քարտեզ։ Էս էլ թխված ձեզ։ Ով ա նկարում, ով ա նկարում։ Հա։ Եկեք, երեխեք։ Չէ, չէ, Դե վերցրու։ Եկեք, երեխեք, հաջորդը ով ա։ Վերջ, դատարկվեց։ Էլի կա մեջ։ Տվեք նկարենք, ում ենք նկարում։ Ահ։ Եկեք, երեխեք։ Ունես քարտեզ։ Հա? Հա, ունեմ։ Թխվածք ունես։ Հա։ Ով ա նկարում բա, ով ա նկարում։ Արի, համո։ Արի, արի։ Կարես քարտը չի ասում։ Էս վերցրու։ Էս էլ վերցրու։ Ո՞վ է նկարում։ Չէ, չէ, չէ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Մի րոպե։ Ահա։ Եղա՞վ։ Եկեք, հերթով, հերթով, հերթով։ Լյոնա, տուր։ Թխված չկա էլ։ Ոչ։ Նկարվել եմ, բայց մոռացել եմ այս բաները վերցնել։ Ահա, եղբայր, վերցրու։ Նկար լավ ա ստացվել։ Արի։ Արի, եղբայր։ Ունես քարտեզ։ Հաջորդը ո՞վ ա։ Ունես քարտեզ։ Ունես։ Պարոն Փաշինյան, ձեզ մի րոպե կարելի է, հա։ Էսա, էսա, եղբայր։ Էլի կա, էլի, համեց։ Ունեք քարտեզ։ Մի հատ մերսի շատ։ Հա, լավ, լավ։ Մերսի շատ լավ, շնորհակալ եմ։ Համեցեք, հա։ Հա, եղբայր, կարելի է։ Էսա, մի վայրկյան, մի վայրկյան։ Եկեք, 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 եկեք։ Ուրեմն շնորհակալություն եմ ասել, որ խաղաղություն բերեցին, ազդու։ Ես եմ շնորհակալ։ Այն վախտը տղեկ զինծառայություն, մի թոռներս եք։ Լավ է, հանգիստ է։ Այն վախտը ամիսը մեկ հաճույք շոր կոշիկ։ Հա, չեմ ասում որը բերան։ Հա, պետք է։ Հիմա, հիմա։ Հիմա հաստատ չեք Հիմա երկուսն էլ պոստերում են, երկու թոռս էլ։ Ասում եմ, ի՞նչ ա պետք կան։ Ասում են, այսենց ապրում ենք։ Հաստատ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Խաղաղ, բարի ծառայություն լինի, բարի վերադարձ։ Ես եմ։ Եկան ձեր համար։ Շնորհակալ եմ, եղբայր։ Եկեք, տղերք, եկեք։ Քարտեզ ունեք։ Ունեք քարտեզ։ Չէ։ Բա վերցրու։ Մի րոպե։ Ահա։ Շատ լավ։ Էլի, էլի։ Եղբայր, ինչ էիք ասում։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Բետ, էս ուղղենք, եկեք, եկեք, լսում եմ ձեզ։ Պարոն Փաշինյան, 2021 թվականի, որ դուք ընտրվում էիք, ես ծառայության մեջ էի ու մեծ հույսով ձեզ եմ ընտրել, այն նպատակները ու այն երազանքները ունենալով, որ ես պետքա ծառայությունից հետ գամ ու ինքնուրույն հասնեմ ինչ-որ բաների, որ ես նպատակներ դնեմ, հասնեմ իմ նպատակներին։ Ուզում եմ ձեզնից շատ շնորհակալություն հայտնեմ նրա համար, որ մեր երկրի կարգավիճակը հիմա այնպիսին է, որ մարդ եթե ունի ուղեղ, սովորում է, ինքը կարա հասնի, ոչ թե ծանոթ, ոչ թե բարեկամ, այդ բաները սաղ կորել է։ Ձեզ դրա համար Սաղ ուզում չի եմ կորել, որովհետև մեկ-մեկ գրում են, որ դեռ չի կորել, բայց մենք Ես էլ եմ աշխատում ենք ձեզ գրում, հասկանում եմ, որ կարաք չտենա կամ կարաք Ձեր չպատասխանեք։ անունը, ազգանունը։ Աբգար Աբրահամյան։ Հա։ Հա, մի քանի օր առաջ էլ էի գրել, բայց դե մենակ Եղբայր, շնորհակալություն եմ հիմա գրում։ 1400 հատ նամակ ունեմ, որին չեմ հասցնում։ Հիմա այ որ մենք ստեղ խոսում ենք, նամակները ավելանում են։ Պարոն Փաշինյան, ես Այն ժամանակ գոնե օրը մի 25-30 էր ելնում, հիմա Ես էլի ձեզ եմ ընտրելու, պարոն Փաշինյան, Շնորհակալ այն եմ, եղբայր։ նպատակով, այն հույսերով, որ ես կապրեմ արժավայել, հայրենասեր, հայրենիք ունեցող Աշխատանքով մարդկանց ու հետ։ կրթությամբ, աշխատանքով ու Շատ կրթությամբ։ հաճելի էր ձեր հետ Նմանապես։ հանդիպումը։ Եղավ, Կարա եղբայր։ նկարվենք։ Իհարկե։ Հեռախոս Բայց ունեք։ ո՞վ նկարի մեզ։ Բայց հեռախոս ունեք։ Հա, հեռախոս չէ, բայց մենք չնկարում, մեզ նկարեն։ Նա ուրա մեր լուսանկարիչը ուրա։ Մեր Ձեր հետ է նկարվում, երկուսիդ եմ նկարվում։ Եկեք, պարոն Սիմոնյան։ Պարոն Դավիթ, խնդրում ենք, պարոն Մկրտչյան, նկարեք, ուղիղ եթերից screenshot կանեք։ Ժողովուրդ ջան, մենք արդեն պետքա գնանք։ Հա ջան։ Հա, բա ոնց, բա ոնց։ Եկեք, այո, եկեք արագ քարտեզներ, քարտեզ, իհարկե, իհարկե։ Եկեք արագ, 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 արագ։ Պարոն Փաշինյան, նկարվում։ Սպասեք։ Ուրախ եմ, ուրախ եմ։ Չէ, նկարվում։ Արագ, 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 արագ։ Չէ, հեռախոսը պատրաստ է։ Եկեք, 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 եկեք։ Եկեք։ Հեռախոսը ումը պատրաստ բացած է, նկարվում ենք։ Ումը պատրաստ բացած է։ Ստեղ բան ունեն ձեզ ասել։ Հիմա։ Արի եղբայր, արի, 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 արի։ Ահա, ասեք, լսում եմ։ Բայց չնկարեցիր։ Բարև ձեզ, Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ եք։ Շնորհակալ եմ։ Քարտեզ ձեզ։ Ուզում ենք Շնորհակալություն հայտնում ձեզանից։ 65 պլյուսից օգտվել ենք, վիրահատվել ենք, շատ շնորհակալ։ Առողջ, Եվ առողջ հույսով ենք, որ հուլիսի 8-ին մենք արթնանալու ենք մի ուրիշ Հայաստանում։ Այսօր էլ ենք մի ուրիշ Հայաստան։ Բայց այն ժամանակ մի ուրիշ Հայաստան։ Ուրիշ, այն ժամանակ համաձայն եմ, որ պատմական նոր շրջափուլ է բացվել։ Իսկ գոհ եք, վիրահատություն նորմալ անցավ։ Անչափ շնորհակալ ենք։ Ուրախ եմ շատ։ Աստված տա էլ կարիքը չունենաք, բայց իմացեք, եթե հանկարծ առողջական խնդիր ունեք, ձեր պետություն ձեր կողքին կանգնած։ Գիտենք, որ մենք համոզված ենք, մենք հուսով Համեցեք։ Ուրա, բա հեռախոս բան։ Էջ, հա, հա, պատրաստի պահ։ Ջորջ ջան, բայց արդեն պետք է գնանք, էլի, բարև եղբայր։ Լավ, էսպես։ Մի երկու բառ կարամ։ Եղբայր, արդեն գնում ենք։ Ես հասկացա, ես բարերար բլոգեր Տարոն Սարգսյան, Ուրախ եմ, պարոն Սարգս։ Ես ուղղակի ուզում եմ մի երկու բան խոսեմ մեր Հայաստանի բնակչության մասին։ Եղբայր, բայց մենք գնում ենք, կներեք։ Բայց կարևոր է։ 2 րոպե։ Ուղղակի լավ, մի րոպե։ Գիշերները ես դուրս եմ գալի մարդկանց օգնելու համար։ Գիշերները։ Այո, հիմնական գիշերները։ Որովհետև թափառական մարդիկ, Հա, հասկացա, հասկացա։ Այս ցրտին բարձուրների վրա պառկած քնած։ Որտեղ, որ համայնքում? Երևանում, Բոլոր համայնքներում։ Ահա, շատ կան այդպես։ Շատ կան, հա։ Ինչքան։ Օրինակ 20-30 հոգի, եթե իմ Որտեղ։ Երևանում։ Հա։ Եթե մարդ, դուք մարդ ուղարկեք գիշերները նայեն, դուք էլ կտեսնեք, որ լիքը, ուղղակի կացարաններ այդ մարդկանց համար, այդ մարդկանց ասում ես տուն չունես, տեղ չունես, մնալ տեղ չունես, ասում ես գնա ծերանոց, ասում է տեղ չկա, որ գնամ ծերանոց ես։ Շատ լավ, մենք այդ հարցը Եթե հնարավոր է, պարոն Փաշինյան։ Այո, շնորհակալ ենք ձեր գործունեության համար եւ պատրաստ ենք նաեւ, ես համոզված եմ, պարոն Թորոսյանը, որ մոտակայքում լինի, ինքը կասի, թե մենք ինչ պլաններ ունենք Իսկ եթե ուզում եք ձեր աչքով տենաք, ես TikTok-ային, Facebook-ային էջ ունեմ, Տարոն Սարգսյան, կարող փոխանցեք ձեր աշխատողներին։ Շատ լավ, անպայման կնայենք։ Համացանցները։ Ձեզ բարի աշխատանք եմ։ Ուրախ կլինենք համագործակցել նաև, որովհետև շատ կարևոր հարց է դա։ Համեցեք։ Ժողովուրդ, արդեն պետք է գնանք։ Սպաս, սպաս, սպաս։ Մի հատ խնդրանք, էլի։ Համեցեք։ Արագ, էլի եղբայր։ Հարավի գումարներից եմ ուզում ունենամ, կոնկրետ աշխատել եմ։ Որ ընկերությունում, եղբայր։ Բետոնիկայում։ Բետոնիկա։ Այդ տեսչական մարմինը պետք է նայի։ Բետոնիկա ընկերություն, Բետոնիկա, ճիշտ եմ ասում։ Խնդրում եմ տեսչական մարմին աշխատանքի եւ առողջապահության տեսչական մարմինը, դրան ազգանուններ Առաքելյան Հովհաննես։ Առաքելյան Հովհաննեսը հարց է բարձրացնում։ Խնդրում եմ մի հատ զբաղվեք, ով որ նայում է տեսչական մարմնին։ Ինչքան շուտ ոնի։ Գիտես որ Այսինքն քանի տարվա պատմություն է։ 2018 թվականից։ Բայց կարող հիմքերը կան, պահպանվել են։ Բոլորս է։ Բարև ձեզ։ I'm foreigner this country. I'm in this country. Yeah, yeah. I have the one letter there. What? For you. This Okay. is for my letter. Okay, thank you. Խնդրեմ, ասեք։ Ժողովուրդ, արդեն պետք է գնամ իսկապես։ Եթե կհիշեք, մի երկու շաբաթ առաջ մալացե Սեբաստիա որ եկաք դատանի վճռի մասով չկատարման ձեզ դիմեցի, ձեր օգնականին ասեցիք, փաստացի 25 օր անցել է, արձագանք չկա։ Տարբեր նամակներին ընթացք ենք տալիս։ Հա, բայց վճիռը մի տարիա չի կատարվում, է պարտադիր կատարվող վճիռը չի կատարվում։ Այն որ Տիկին Գալյանին էլ դիմեցի, այդ Այո, ես մտածում եմ, մի քիչ կարող է իմ հարցը հանդուգն թվա, բայց այդ կազմակերպությունը, որ կառավարության աջակից կազմակերպությունն է մարդասիրական առումով։ Որ կարող է իմունիտետ ունի չկատարելու Որ հայկական ազգային կարմիր խաչի ընկերությունը։ Թե չէ մարդասիրական ընկերությունը։ Այդտեղ այդ որ այդ ընկերության հետ շուրջ վեճ կա, այդ պատմության հետ կապ ունի։ Ինձ պրոստը դատավորը վճիռ է տվել հետ վերականգնվել նախկին պաշտոնի, մի տարի չի կատարվում։ Իսկ ինչ պաշտոնն է։ Ռեսուրսների մոբիլիզացման պատասխանատուն էի։ Շատ լավ։ Բայց ընթացք տալիս են։ Ես կովիդի ժամանակ ձեր աշխատակազմում էի աշխատում, համակարգում էի Կարմիր խաչին իրաց։ Շատ լավ, կնայենք դիմումների շրջանառությունը ապահովում եք, եղբայր։ Սպասեք արձագանք։ Ժողովուրդ ջան, արդեն պետք է գնանք, կներեք, կներեք։ Շնորհակալ ենք շատ, ժողովուրդ ջան, շնորհակալ։ Ես էլ ձեզ եմ շատ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ ենք շատ։ Հաջողություն, հաջողություն։ Զոր վարչապետ։ Շնորհակալ ենք շատ։ Հաջողություն։ Մյուսներին է հաջող կանեք։ Շնորհակալ ենք։ Հա։ Այսօր տենց այս սեն ջերմ հանդիպումների շարք ունեցանք։ Շնորհակալ ենք նաև մեր սիրելի եղվարդցիներին։ Սիրում ենք բոլորիդ։